Շնորհակալություն, եթե կան հարցեր կպատասխանեմ։ Եթե հարցեր կան, խնդրեմ, հարց տալուց ասեք, ոնց եք ակնկալում պատասխանը, հա։ Ով ավելի լավ է տիրապետում, պատասխանում։ Ասենք, այս կողմ կբերենք։ Ընտրության օրը թղթածրարը հաշվելու ժամանակ դուք ցուցադրեցիք, որ ընտրատեղամասերում, որոշ ընտրատեղամասերում լույսը անջատվեց։ Ես ուզում եմ կոնկրետ մի դեպքի մասին պատմել, երբ մտնում էր շտաբում լույս կար, սակայն շտաբից ընդամենը 15 քայլ այն կողմ տեղակայված ընտրատեղամասի հատվածում լույս չկար, և մենք, ես անձամբ արձանագրել եմ, որ քվեատուփն է այնտեղ ընդառաջում քվեաթերթիկների հետ միասին, որտեղ գտնվում էր նաև մարզպետը, մի փոքր հեռավորության վրա և այնպես էր կանգնել, որպեսզի մենք դա չնկատենք և չֆիքսենք, ու արտառոց բան ենք, հա, արձանագրել, որ ցիգաններին հարցնում են քաղաքացիական մեքենայով ուր եք տանում, խուճապահար ասում են, որ մեր մեքենայով չենք տանում, այլ հատուկ մեքենայով, երբ գալիս է հանձնաժողովի նախագահը, ասում է, որ տաքսի ենք կանչել։ Այսինքն առնվազն տարբեր հայտարարություններ են հնչել ու մեզ համար ակնհայտ չի եղել, թե ուր է տարվում քվեաթերթիկները և քվեատուփը։ Հարցից նաև ինչու լույս չկար հաշվարկի ժամանակ, ինչ կարող էին անել այդ ժամանակահատվածում, և իշխանական ամբողջ ապարատը, այն ԿՊ-ական պաշտոնյաները, ովքեր գեթ մեկ անգամ գտնվել էին Գյումրիում կամ գոնե մի 10 օրով պաշտոնավարել էին Շիրակի մարզում, գտնվում էին այնտեղ, այդ թվում նաև Լոռու մարզպետը, որը նախկինում եղել էր Շիրակի ոստիկանապետը։ Ինչով էր սա պայմանավորված և իրենք ինչպես կարող էին ազդել ընտրողների վրա։ Տիկին Սարգսյան, ենթադրում եմ, որ դուք էլ սեղանի այս կողմը պետք է լինեիք ու ասուլիսին մասնակցեիք, բայց խոսքը փոխանցեմ տիկին Մելոյանին։ Տեսեք, ես ինքս Գյումրիում գտնվել եմ այնպիսի տեղամասային կենտրոնում, որտեղ եւս լուսանջատում տեղի ունեցավ։ Բարեբախտաբար մենք ավարտել ենք հենց վերջին գումարումը կատարեցինք քվեաթերթիկների, միանգամից լուսանջատում տեղի ունեցավ ու իհարկե կարող էր այնպիսի իրավիճակ լինել, երբ կիսով չափ դեռ քվեարկության ընթացքում լինենք։ Հարցին, թե ինչ կարող էին անել, երբ լուսանջատումներ են տեղի ունենում։ Եվ օրինակ, ինչու ես բավականին հախուռն արձագանքեցի լուսանջատման հանգամանքին, որովհետև 21 թվականին ընտրությունների ժամանակ, երբ մենք չունեինք ներկայացվածություն մարզային մի շարք տեղամասային կենտրոններում, այդ ժամանակ ես բազմաթիվ քաղաքացիներից ահազանգեր եմ ստացել լուսանջատումների վերաբերյալ, և ինքս Երևան քաղաքում անձամբ արձանագրել եմ խախտում, երբ հաշվարկի ժամանակ բացականչել են մի ուժի համար, հետո մեկ այլ ուժի տրցակի մեջ վերահաշվարկի պահանջի պարագամ, երբ հաշվել ենք նայելով, դիտարկելով, մեկ այլ ուժի քվեաթերթիկներ են գտնվել։ Այսինքն, երբ լուսանջատում է տեղի ունենում, այն էլ այն հանգամանքում, երբ այդ տեղամասային կենտրոնում չկա ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչներ, որովհետև իմ մոտ հասկանալի ուժից էր, հա, այդ տեղափոխումը եղել քվեաթերթիկների, հնարավոր են սեղանին դասավորված քվեաթերթիկների տեղափոխումներ տարբեր ուժերի ցանկին ու հաշվարկի փոփոխություն։ Այսինքն, եթե մարդիկ ուշադիր չեղան, վերջում հաշվում են, թիվ են արձանագրում և չեն նկատում, որ այդ տրցակի մեջ այլ ուժի համար էլ առկա է։ Դա մեկ։ Երկրորդը, մենք անպայման կստուգենք այն, դուք շատ կարևոր արձանագրում եք կատարել, կփորձենք տեղորոշել, թե համարով որ տեղամասային կենտրոնն է դա եղել։ Ահա, հիմա արձանագրեցինք։ Տեսեք, մենք վերահսկողության մեխանիզմ ունենք։ Այդ օրը տեղամասային կենտրոնում հաշվարկը որ տեղի ունեցել, մենք մեր բոլոր 82 տեղամասային կենտրոնների արձանագրումները ունեն, դիտորդներ են ներկա եղել և նկարել են արձանագրությունը։ Մենք հիմա կվերհանենք այդ տեղամասային կենտրոնի արձանագրության թվերը և կհամեմատենք Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից տրամադրված թվերի հետ։ Ու ընդհանրապես, իրապես մենք որոշում ունենք ու պատրաստում ենք բոլոր տեղամասային կենտրոնների թվերը համեմատել Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից տրամադրված թվերի հետ, որովհետև վերջնական արձանագրումները հաշվարկի առանձին ունենք մինչև ԿԸՀ տրամադրելը։ Ես ընդամենը